Ինչ նպատակադրում ունի այստեղ Ռուսաստանը, որ շահագրգռված է որպես երրորդ երկիր, երկու երկրների միջև սահմանագծման եւ սահմանազատման հարցը կարգավորելու առնչությամբ, եւ երկրորդը ես ուզում եմ անդրադառնալ Ռուսաստանի նախագահի հոկտեմբերի 21-ին Վալդայի ակումբում արված հայտարարությանը այս առնչությամբ, որտեղ ինքը նշեց, թե մեզ մոտ կան Ռուսաստանի գլխավոր շտաբում խորհրդային քարտեզներ, կարելի է դրանք հիմք ընդունել եւ դրանցով ուրեմն իրականացնել սահմանագծում եւ սահմանազատում։ Ուրեմն ես ասեմ, որ խորհրդային քարտեզները որևէ հիմք չունեն դրվելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը կարգավորելու նպատակով։ Ինչու՞։ Շատ պարզ պատճառով։ 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանի Հանրապետության Գերագույն խորհուրդը ընդունել է Ադրբեջանի Հանրապետության պետական անկախության վերականգնման մասին հռչակագիր, որտեղ ամրագրել է, որ այսօրվա Ադրբեջանը հանդիսանում է 1918-ից 1920 թվականների Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը, իսկ այդ պետության կազմում չի գտնվել Արցախը, սա փաստ է։ Երկրորդ, նույն թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանի Հանրապետության Գերագույն խորհուրդը ընդունել է նաև սահմանադրական ակտ Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին, որտեղ երկրորդ հոդվածում ուղղակի ամրագրված է, որ այսօրվա Ադրբեջանի Հանրապետությունը հանդիսանում է 1918 թվականի մայիսի 28-ին հռչակված եւ մինչեւ 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Ահա այս առանցքային փաստերի հիման վրա Հայաստանը կարող է եւ պետք է պնդի, որ խորհրդային քարտեզները չեն կարող եւ որևէ պարագայում չպետք է հանդիսանան հիմք սահմանագծման եւ սահմանազատման համար։ Հիմա կարող է հարց առաջանալ. իսկ լավ, որ քարտեզներով կարելի է իրականացնել այդ գործընթացը։ Օրինակ 1918-ից 1920 թվականների քարտեզներով, խնդրեմ, սա մի տարբերակ է։ Չնայած ասեմ, որ այստեղ էլ Ադրբեջանի համար վիճակը այսպես մխիթարելի չէ։ Բանն այն է, որ 1920 թվականի դեկտեմբերի 1-ին Ազգերի լիգայի 4-5-րդ կոմիտեները կայացրել են բացասական եզրակացություններ Ազգերի լիգայի դիմումի առնչությամբ, որոնք նրանք դիմել էին դառնալու Ազգերի լիգայի անդամ, եւ աստորեն դիմումը ետ էին վերադարձրել։ Այսպիսով Ադրբեջանը վերացել էր 1920 թվականի ապրիլի 28-ին աշխարհի քաղաքական քարտեզից, այսպես ասեմ, մասնավորաբար Հարավկովկասյան տարածաշրջանի քաղաքական քարտեզից, չունենալով հռչակված եւ միջազգայինորեն ճանաչված սահմաններ։ Բայց տեսեք, երբ դուք ասում եք Հայաստանը կարող է պնդել, որ 18-ից 20-ականների քարտեզով իրականացվի սահմանազատումն ու սահմանագծումը գոնե, բայց ի՞նչն է հատկանշական, պարոն Ասանջարարյան, Հայաստանի ներսում իշխանության ամենաբարձր մակարդակով խոսում են, որ դե գիտեք դրանք ադրբեջանական տարածքներ են, դե գիտեք Գորիս-Լաբան ճանապարհին այդ մաքսակետերը որ տեղադրված են, դրանք Ադրբեջանի տարածքում են տեղադրված, ոչ թե Հայաստանի տարածքում։ Եվ այսպիսի բարձր մակարդակով այսպիսի հայտարարություններ է արվում, ինչը պետք է խանգարի Ադրբեջանին, որ ուղղակի հողում անելով մեր բարձրաստիճան պաշտոնյաներին, ազգային ժողովի նախագահ, պատգամավորներ ԿՊԱ-կան, Նիկոլ Փաշինյան, ով ուղղակի Էյվազնի եւ չգիտեմ ինչպես է անվանում Հայաստանի տարածքները, որպեսզի իրենք ուղղակի իրենց պնդումները շարունակեն ադրբեջանցիների եւ հասնեն նրան, որ ըստ էության այլևս Սյունիք ամբողջությամբ կտրվի Հայաստանից։ Գիտեք, ես կարծում եմ, որ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնատար անձանց նման հայտարարությունները ուղղակի շատ մեղմ են ձևակերպում, նորմատիվային բառապաշարը պահպանելու անհրաժեշտությունը հաշվի առնելով, չիմացության արդյունք է ուղղակի։ Նեղություն չեն տվել իրենց ժամանակին, հիմա այն նեղություն չեն տալիս, բացեն եւ ընթերցեն համապատասխան փաստաթղթերը, թե ինչ է ամրագրված։ Բայց կարծում եմ, որ նրանք հաշվի են առնում մի այսպիսի անհիմն պնդում, որը ուղղակի 18 տարի արդեն իշխող դիրք ունի այդ պնդումը այստեղ։ Եվ ընդհանրապես եւ ոչ միայն այստեղ։ ՄԱԿ-ի կողմից Ադրբեջանի ճանաչվածության հանգամանքը։ Ուրեմն ես ուզում եմ այս հարցին անդրադառնալ շատ հանգամանորեն։ Հա, երեք դուք ասացիք, կարծեմ չէ, հանրայնության ընկերության Այո։ Պետրոս Ղազարյանը, Այո։ Սամվել Բաբայանն եւ Այո։ Գիտեք, ուրեմն բանը հետեւյալն է։ 2003 թվականից սկսած օկուպանտ Ադրբեջանի Սուլթան Իլհամը հարմար եւ անհարմար առիթներով մշտապես հայտարարել է, որ գիտեք, Ադրբեջանը ճանաչված է ՄԱԿ-ի կողմից, հետեւաբար Արցախը մեզ է պատկանում, այսինքն ճանաչված է Արցախն էլ հետը սահմաններով մեզ է պատկանում։ Ուրեմն պնդում եմ ուղղակի հայտարարում եմ եւ պնդում եմ։ Միավորված ազգերի կազմակերպությունը չունի իրավասություն ճանաչելու որևէ պետության սահմանները եւ միավորված ազգերի կազմակերպությունը չի ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կամ չի քննարկել որևէ հարց նրա սահմանները ճանաչող։ Հիմա շատ առարկայական խոսեմ։
պետությանը ՄԱԿ-ին անդամակցելու գործընթացը իրականացվում է 3 հիմնական փաստաթղթերի հիման վրա։ Դրանք են ՄԱԿ-ի կանոնադրությունը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի եւ գլխավոր ասամբլեայի կանոնակարգերը։ Մասնավորապես, ՄԱԿ-ի կանոնադրության 4-րդ հոդվածն ասում է, որ ՄԱԿ-ի անդամ կարող է դառնալ այն խաղաղասեր պետությունը, որը ցանկություն է հայտնում եւ ունի կարողություն կատարելու ՄԱԿ-ի կանոնադրությամբ ամրագրված պարտականությունները։ Այս ձևակերպումը արդեն կոնկրետ գործնական տեսքով ամրագրված է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կանոնակարգի 58-րդ կանոնի մեջ, որտեղ նշվում է, որ այն պետությունը, որը ցանկանում է դառնալ ՄԱԿ-ի անդամ, պետք է պաշտոնապես գրավոր դիմում ուղղի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին։ 60-րդ կանոնի համաձայն նույն փաստաթղթի նշվում է, որ այդ դիմումի վերաբերյալ պետք է ուրեմն երաշխավորություն ներկայացնի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը եւ ներկայացնի գլխավոր ասամբլեային։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կանոնակարգի 136-րդ կանոնի մեջ ամրագրված է հետեւյալը. գլխավոր ասամբլեան քննարկում է ՄԱԿ-ի անվտանգության երաշխավորությունը եւ տվյալ պետության դիմումը եւ փորձում պատասխանել հետեւյալ հարցին. արդյոք դիմումատու պետությունը հանդիսանում է խաղաղասեր եւ երկրորդ, արդյոք դիմումատու պետությունը ունի ցանկություն եւ կարող է կատարել կանոնադրությամբ ամրագրված պարտավորությունները։ Ինչ է ասում դիմումի վերաբերյալ շատ հետաքրքրական ձևակերպում կա, ինչպես պետք է պետությունը դիմի։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կանոնակարգի 58-րդ եւ 60-րդ կանոններում կա հետեւյալ ձևակերպումը. դիմումը պետք է պարունակի պաշտոնական հայտարարության տեսքով կազմված ձևակերպում, այսինքն, որ տվյալ պետությունը ցանկություն ունի եւ կարող է կատարել կանոնադրությամբ ամրագրված պարտավորությունները։ Այսպիսով, որևէ խոսք չկա այն մասին, որ տվյալ պետությունը իր դիմումի հետ միասին պետք է ներկայացնի քարտեզ, սահմանների մասին որևէ փաստաթուղթ եւ այլն։ Հետևաբար, կարող ենք պնդել, որ ՄԱԿ-ը ի տարբերություն ազգերի լիգայի չունի որևէ պարտավորություն ճանաչելու պետության տարածքային ամբողջականությունը կամ քննարկելու նրա սահմանները։ Հետևաբար, ՄԱԿ-ը չի ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ նրա սահմանները։ Այս առնչությամբ ուզում եմ անդրադառնալ հետեւյալին. բառացիորեն 3 հանրային հեռուստատեսության եթերում Պետրոս Ղազարյանի հյուրը Սամվել Բաբայանը ուրեմն իր հյուրի հետ միասին քննարկում է հետեւյալը. Արցախի կոնֆլիկտ, հայ-ադրբեջանական հարաբերություններ եւ այլն։ Եվ այստեղ հաղորդավարը հենց ինքը անում եմ այսպիսի ձևակերպում։ Ուրեմն ՄԱԿ-ը ճանաչել է Ադրբեջանին խորհրդային սահմաններով։ Գիտեք ինչ, ես կուզենամ, որ ընդհանրապես ամեն մարդ մեր երկրում զբաղվի եւ խոսի այն հարցերով, որից ինքը հասկանում է։ Ես հիմա ակամայից այս պահին հիշեցի հայկական մի շատ լավ ասացվածք. լռիր եւ խոսիր այն ժամանակ, երբ խոսքդ ավելի արժեքավոր կլինի։ Քանի դեռ դու չես ուսումնասիրել այս հարցը խորությամբ, փաստաթղթային ձևով, պետք չէ մարդկանց ապա կողմնորոշել։ Գիտեք, զանգվածային լրատվության լրագրողին հաղորդավար Պետրոս Ղազարյանին ընդհանուր առմամբ խոսքս ուղղված է ուրեմն լրագրողական համայնքին, լրագրողներին բոլորին, բայց տվյալ պարագայում խոսքս ուղղված է Պետրոս Ղազարյանին։ Իսկ Սամվել Բաբայանը ինչ էր ասում, ինչպես էր արձագանքում։ Գիտեք, շեշտադրումները այդպես էին, որ ինքը ՄԱԿ-ի ուրեմն ճանաչվածության հարցին խնդրահարույց էր համարում այդ հարցը։ Եվ պետք է ասեմ, որ դա ճիշտ մոտեցում է։ Չի կարելի ուղղակի, երբ որ դու հարց չես ուսումնասիրում, երեք զանգվածային լրատվության միջոցները ընդհանրապես հանրային կարծիք ձևավորող են, եւ պետք է շատ զգույշ արտահայտվել նման հարցերում։ Երբ որ դուք մի բան եք ասում, դա տարածվում է եւ մարդկանց մոտ կարծրանում է։ 23 տարի այս թեզը կարծրացած է եւ մենք չենք կարողանում սրանից ազատվել։ Հարգելի հայրենակիցներ, պաշտոնատար անձինք, պատասխանատու պաշտոնյաներ, հիշեք մեկ ընդմիշտ. միավորված ազգերի կազմակերպությունը պետության տարածքային ամբողջականություն կամ սահմաններ ճանաչելու լիազորություն չունի։ Հետևաբար, ՄԱԿ-ը չի ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կամ չի քննարկել նրա սահմանները ճանաչող որևէ հարց։ Ես չգիտեմ սա այլ ինչ ձևով կարելի ասել, որ հասցվի մարդկանց գիտակցությանը։ Ես իմ խոսքում քիչ առաջ դետալացված խոսեցի այս մասին։ Այս փաստաթղթերը, որոնց մասին ես խոսեցի, այժմ տեղադրված են ՄԱԿ-ի պաշտոնական կայքում։ Կարող եք մտնել եւ ընթերցել։ Եվ ամփոփելով մեր զրույցը, այսօր ինչ ունենք Արցախի հարցի կարգավորման հետ կապված եւ ինչ է սպասվում այս։ Գիտեք, Արցախի հարցի կարգավորման առնչությամբ կրկնում եմ, վիճակը բավականին մշուշոտ է։ Պարզ չէ
ուրեմն Հայաստանի դիրքորոշումը, չնայած ընդհանուր առմամբ պարզ է, բայց Արցախի կոնֆլիկտի կարգավորման առնչությամբ ես ուզում եմ ասել հետևյալը, տեսեք, փաստական մի բան։ Ուրեմն մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան ասուլիսում տվեց հետևյալ ձևակերպումը, մեջբերում եմ. Ղարաբաղը լղիմ մարզի կարգավիճակի նման ինչ որ կարգավիճակով մի բան պիտի լինի։ Այսինքն լղիմը Ադրբեջանի կազմում գտնվող միավորում է։ Այդ որ անեինք, պատերազմը չէր սկսի։ Գուցե ճիշտը էդ էր։ Մեջբերման ավարտը։ Եթե Նիկոլ Փաշինյանի մոտեցումը սա է, իսկ մենք տեսնում ենք, որ սա է, Արցախյան կոնֆլիկտի, Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի հայանպաստ կարգավորման առնչությամբ հույսեր չպետք է ունենալ։ Այս մարդու մոտեցումը հետևյալն է. Արցախը ինքը ցանկանում է տեսնել, իր պատկերացումը դա է, Ադրբեջանի կազմում, սա ողբերգություն է ուղղակի։ Եվ այս մարդը չի կարող բանակցել եւ սպասարկել Հայաստանի ազգային պետական շահերը, մասնավորաբար Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի կարգավորման առնչությամբ։ Ես ուզում եմ նաեւ մի փոքր անդրադարձ անել այս մոտեցումը, ընդ որում ասեմ, Նիկոլ Փաշինյանի մոտ նոր չի ձևավորված։ Այս մոտեցումը Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ հրապարակված մի հոդված կա 2001 թվականից, որտեղ մարդը հստակ ասում է, որ եթե մենք ինչ ենք ուզում, ապա ուրեմն այդ տարածքներից եկեք վերադարձնենք եւ այլն, դրանք մեր տարածքները չեն, այսինքն այս մարդը ունի այս համոզումը։ Այս համոզմանն է եւ այս իմաստով իր այս ձևակերպումը արդեն պատասխանատու պաշտոնյայի կարգավիճակում որևէ անակնկալ չպետք է լիներ։ Դերևս սրանից ասում եմ 20-21 տարի առաջ մարդը ունեցել է համոզմունք եւ դա տպագրվել է թերթում։ Կարծեմ թե ես ունեմ դրա, ես հիմա փորձեմ մի հատ շատ արագ, ինձ մոտ կա այդ փաստաթուղթը, կարծեմ թե իր ստորագրությամբ։ Ես ուզում եմ այդտեղից ուղղակի մեջբերում անել։ Ահա, տեսեք ինչ է ասում։ Ինձ զարմացնում է, որ մեր երկրում դեռ կան մարդիկ, ովքեր իլյուզիաներ ունեն գրավյալ, եթե կուզեք ազատագրված, եթե կուզեք օկուպացված տարածքների վերաբերյալ։ Ես չեմ ընդունում այն տեսակետը, թե լավ դիվանագիտությունը կարող է այնպես անել, որ այդ տարածքները չվերադարձվեն Ադրբեջանին։ Մերը թողած ուզում ենք տեր լինել ուրիշին, կամ որ մեր դեպքում ավելի ճիշտ է ասել, չենք ուզում, որ ուրիշը տեր լինի։ Այս մարդու մեջբերման ավարտը։ Սա այս մարդու համոզումն է։ Հիմա այս մարդը 20-21 տարի անց իրերի հանգամանքների բերումով հայտնվել է Հայաստանի ղեկավարի պաշտոնում եւ ի դժբախտություն մեզ զբաղվում է Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի կարգավորմամբ։ Կրկնում եմ, չպետք է մեծ հույսեր եւ դրական ակնկալիքներ ունենալ։ Մեր բոլոր ջանքերը, ուժերը պետք է կենտրոնացնել հեռացնելու այս վարչակազմին իշխանությունից։